2020 թվական, սեպտեմբերի 28, պատերազմի երկրորդ օրն էր։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ գիշերվա ընթացքում ճակատային գծի հարավային և հարավարևելյան և հյուսիսային ուղություններում շարունակվել են ինտենսիվ մարտական գործողությունները։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների ձեռնարկած հակագրոհի արդյունքում հակառակորդին պատճառվել է կենդանի ուժի և զինտեխնիկայի մեծականակ կորուստներ, իսկ պաշտպանության բանակը վերականգնել է կորցրած մի շարք դիրքեր։ Կեսօրին պնամամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը հայտնում է, որ ռազմական գործողությունները շփման գծի ողջ երկայնքով շարունակվում են։ Ադրբեջանական զինված ուժերը կիրառում են տոս ծանր հրետանային համակարգ հարավարևելյան ուղությամբ։ Կողմերը պարբերաբար հրապարակում են միմյանց զինտեխնիկան ոչնչացնելու կադրեր։ Ադրբեջանը ներկայացնում է հիմնականում Արցախի պաշտպանական զինատեսակների, մասնավորապես ՕՍԱ ԱԿՆ-երին հարվածելու տեսանյութեր, իսկ հայկական կողմը հրապարակում է Ադրբեջանի հարձակվողական զինտեխնիկայի, մասնավորապես հարվածային անօթաչուս արքերի, տանկերի և այլ մարտական մեքենաներ ոչնչացնելու կադրեր։ Պատերազմը շարունակվում է նաև տեղեկատվական դաշտում։ Շուշան Ստեփանյանը ՌԻԱ Նովոստիի հետ զրույցում հաստատում է, որ Ղարաբաղյան ուժերը խոցել են ադրբեջանական ինքնաթիռը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերքում է։ Ադրբեջանի պնամամուլի ծառայության ղեկավարը ՌԻԱ Նովոստիին հայտնում է, որ իրենց ավիացիոն բոլոր ակտիվները ծառայության մեջ են և նորմալ վիճակում են։ Այդ երկրի ՊՆ-ն հայտնում է, որ մարտերի ընթացքում հայկական զինված ուժերի ստորաբաժանումները կենդանի ուժի և ռազմական տեխնիկայի ծանր կորուստներ են կրում։ Տասնյակ հայ զինծառայողների մարմին կա մարտի դաշտում։ Պնդում են, թե հայկական կողմը դեռ չի դիմել Ադրբեջանին սպանվածների մարմինները հանձնելու խնդրանքով։ Հակառակ ադրբեջանական կողմի ակտիվ ապատեղեկատվությանը նշեմ, որ առաջնագծում թշնամին ոչ մի հաջողություն չունի, հայտարարում է Արցախի Հանրապետության նախագահի խոսնակ Վարան Պողոսյանը։ Երեկոյան Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը հայտնում է, որ Ադրբեջանը սկսել է լայնամասշտաբ հարձակողական նոր գործողություն Արաքսի հովտի հատվածում և Մատաղի Սթալիշ հատվածներում։ Արցախի պաշտպանության բանակը հաջողությամբ դիմակայել է բոլոր հարձակումներին, հակառակորդին հասցնելով անձնակազմի և տեխնիկայի զգալի կորուստներ։ Մասնավորապես ոչնչացվել է 22 միավոր տանկ, 10 միավոր այլ զրահատեխնիկա։ Ըստ Հովանիսյանի, Արցախի պաշտպանության բանակի ձեռնարկած հակագրոհի արդյունքում հայկական կողմը հետ է վերցրել սեպտեմբերի 27-ին կորցրած մի շարք դիրքեր, և հայկական կողմում են մնացել թշնամու տասնյակ դիեր։ Միաժամանակ Ադրբեջանը հայտարարում է Թալիշի շուրջ ռազմավարական նշանակության դիրքերի գրավման մասին։ Ադրբեջանի ՊՆ-ն գրում է, որ իրենց հրետանավորների ճշգրիտ կրակի արդյունքում մեծ կորուստներ կրած ստորաբաժանումները ստիպված լքել են իրենց կրակակետերը ու նահանջել։ Ըստ այդ հաղորդագրության, այդ հրետանային ստորաբաժանումները հայկական բանակի 5-րդ լեռնային հրաձգային գնդի կազմում են։ Հայկական կողմը հայտնում է, որ ադրբեջանական զինուժը կորցրել է 5 ուղաթիռ, 36 անօթաչու թռչող սարք, 47 տանկ և ՀՄՄ, 2 ինժեներական զրահատեխնիկա։